Աստծու խոսքը ասում է, եթե Աստծուց է մի բան, ինքը չի կարա քանդվի, եթե մարդկային է, կվերջանա, կգնա։ Այդ ձեր գործը մարդկային է լինելու։ Իսկ Աստծու եկեղեցին կառուցված, ինչքան էլ ասեք մենք եկեղեցու դեմ չենք, դուք եկեղեցու դեմ եք։ Դա պարզ մի փոքրիկ բան, երբ որ եկան Մայրաթոռի մոտ եւ մարդիկ հարվածում էին Մայրաթոռի դռներին, որոնց ժողովուրդը գալիս երկրպագում, համբուրում են, այն եկեղեցու դռները, երբ որ մարդիկ Եղեռնից փախնելով եկեղեցու դռներն են անել իրենց ուսերի վրա տարել, եւ դուք այդ եկեղեցու դռները քացով հարվածել, վեհափառների գերեզմանների վրա կանգնել, ցատկորտել, դա չի կարող լինի անկեղծ հավատքով, դա հավատքով, Սուրբ Հոգով առաջնորդված չի, ատելությունը, չարությունը Սուրբ Հոգով չի։ Հովհաննես ասում է, եղբոր ատողը մարդասպան է, իսկ պատվիրան կա՝ մի սպանիր։ Եթե դու ատում ես, դու արդեն սպանել ես քո մեջ մարդուն, ու դու ինչքան էլ գաս հաղորդվես ատելությամբ, դատապարտություն է լինել։ Ով էլ ուզում է լինի, նույնը թե ես եմ այդ վիճակի մեջ։